որպեսզի կարողանանք համապետ քայլերով առաջ գնալ։ Եվ այս շինարարության աշխատանքները, որը work can proceed in fully activating also Հանում կշերտի։ Հա։ Բարեփոխումները հարկային եւ մաքսային մարմիններում պետք է տանել զուգահեռ համաչափ հավասարակշռված, որտիսի մենք չունենանք նաեւ հարկային եկամուտների կորուստներ։ Նախատեսում ենք ավելի լայն համագործակցության շրջանակներ Վրաստանի մաքսային ծառայությունների հետ, մենք նշել ենք բազմիցս, որ մենք ունենալու ենք միասնական մաքսակետեր։ Օրենսդրությունը պետք է ներդաշնակեցնենք Վրաստանի պետության մաքսային օրենսդրության հետ, որպեսզի կարողանանք ունենանք պարզեցված ընդհանրակարգերով աշխատող սահմանային անցումային կետեր։ Այն բարեփոխումները, որ մենք ներառել ենք, դրանք իրականացման դեպքում իրոք շատ լուրջ ու դրական փոփոխություններ տեղի կունենան Հայաստանի մաքսային համակարգում։ Քննարկում ենք հարկեի եւ դրամաշնորների գործընթացի ակտիվացման աջակցելու հարցը։ Հաջորդ տարի ծրագրում կընդգրկվի նաեւ Բագրատաշենի անցակետը։ Մոտեցումը եւ ընկալումը պետք է նորովի լինեն։ Պետք է պարզ ու թափանցիկ լինի մաքսատուրքի վճարման գործընթացը։ 2006-2007